Մենք այսօր Արևի հետ կկարդանք Արմեն Մուրադյանի Սեդան ու Հեքիաթ։ Սեդան շատ փոքրիկ է, 3 տարեկան, որ նա սիրում էր գլորվել, նույնիսկ նա քնած ժամանակ էր գլորվում, դրա համար նրա մահճակալի մոտ դրված էին աթոռներ և բարձեր։ Մի գիշեր է, ինչպես միշտ նա գլորվեց և ընկավ բարձերի վրա, բայց բարձերը իրեն չպայեցին և նա գլորվեց, գլորվեց, ընկավ Հեքիաթի մեջ։ Նրա հետ դեռ այդպիսի զարմանալի բան չէր պատահել։ 4 կողմը, երաժիշներ, ծովրածուններ, երեխաներ և ամեն մեկի ձեռքին գույնս գույն փուչիկներ։ Սեդան մի անգամից գնաց, խառնվեց երեխաներ և մի կարմիր փուչիկ ստացավ։ Հետ որովհետև նա հրճակավոր գլորվող էր, այս անգամ էլ նա գլորվեց ու ընկավ փուչիկի մեջ և փուչիկի հետ միասին թռավ դեպի երկինք։ Մի վախեցիր, ես այստեղ եմ, ասաց ինչ-որ մեկը, Սեդան շուրջը նայեց ու տեսավ, որ փուչիկի մեջ նստած է մի շատ փոքրիկ աղջիկ, գեղեցիկ ոսկեգույն մազերով, գեղեցիկ զգեստով և կապույտ տաչկերով։ Դու ով ես? Ես փուչիկի կախարդուհին եմ, մեր քույրիկներից ամեն մեկը ապրում է մի փուչիկի մեջ։ Մենք էր փուչիկներին հրամար տալիս, որպիսի նրանք թռչեն դեպի վեր։ Իսկ ինչու՞։ Ինչու՞, որ երեխաները ուրախանան։ Իսկ մենք ո՞ւր ենք թռչելու։ Դեպի Ամպեն։ Պատասխանեց փուչիկի կախարդուհին։ Սեդան շատ ուրախացավ, որ պիտի թռչի դեպի երկինք, բայց երբ հիշեց իր մայրիկին ու հայրիկին, եղբորն ու տատիկին, իր բակը, իր մահճակալը, նա ցանկացավ տուն վերադառնալ։ Ես ուզում եմ տուն գնալ։ Չէ՞ որ դու հրճակավոր գլորվող ես, եթե շատ ես ուզում, գլորվիր ու գնա տուն, իսկ ես պետք է թռչեմ ավելի վերև, դեպի Ամպերը։ Սեդան նորից ցած նայեց և վախեցավ, որովհետև նրանք արդեն շատ-շատ բարձր էին թռչում, բայց քանի որ նա կարոտել էր իր մայրիկին, աչքերը փակեց ու գլորվեց, գլորվեց ու ընկավ բարձրի վրա։ Ես այստեղ եմ, մայրիկ։ Իսկ ես արթնացել ու քեզ էի փնտրում, ուխ իմ փոքրիկ, և ես և Արևիկ ձեզ համար կարդացին ուղեց գեղեցիկ Հեքիաթ։ Մենք ուզում ենք, որ բոլոր բալիկները միշտ իրենց մայրիկների կողքին լինեն։